Մոտ 80 տարի է իվեր հայ երդասարտած ճաշնակցությունը, անգասկած, թիգուն կանգնած է համայնքի բայքարին հետ, ունենալու ու սեփականացնելու համար ազատ անգախ և միացյալ Հայաստանը։ Մեր գազմագերբութենեն անցած են շատ մսերումներ, միշտ փորձելով քերազանցել նախորդ սերունդի դարած կորձն ու աշխատանքը։ Ներգայիս, ունենալով բադանի Հայաստանը, որ պետք ու գարիք ունի բոլոր հայ համանքի օգտության, մինակը ոտքի կանգնելու համար անխախտորեն Երևան ելած է սերունդը, պատրաստ, նախնիկ սերունդի ճահը բռնած, հարաճ թիմելով թեպի այն աբական, որը պիտի իրականացվի մեր բոլորին դարած ճանկերով։ Հայ երդասարտած ճաշնակցության յուտքոր ծրագրով ամեն ամառ սպյուկահայ գամավորներ կճամփորդեն Հայաստան, շոշափելու օժանդակություն մեջ բերելով մեր հայրենիքին, սրի ճամփար հայտարարելով Հայաստանի ու Արցախի երեխաներուն։ Սկսելով Գյումրի մեջ 2008-ին, այս ծրագիրը որդեգրված է Լիբանանի և Կանադայի երդասարտության գոմե և դեղի ունենա Շուշի, Ստեփանագերդ, Ռոշյան, Սիսյան և Վանաձոր շրջաններուն մեջ։ Յուտքոր ծրագրի գամավորները քանագավայրի երեխաներուն կհայտաթեն երկու սննդավոր ճաշի ժամեր, 10 երգչականներ, հայրենասիրական ու ազգային երգերու ներկայացում ու երգի փորձեր ճամփարին վերջին օրվա երգահանդեսին համար, խաղեր, անգլերեն լեզվի դասընթացներ, արվեստական աշխատանքներ ու շատ ավելին։ Ամեն ամառ 600 հայ երեխաներ կհաջախեն այս ճամփարը, բոլորովին ծրի և հայ երդասարտած ճաշնակցության անվան դրակ։ Հայ երդասարտած ճաշնակցությունը կճանա աբակային ավելի նայնել այս ծրագիրը, ներշնչելով մեր ժողովրդի նոր սերունդը Հայաստանին ուղղելու թեպի փայլուն աբակա։